Ազգային ժողովում բաց լսումներ են վարչապետին իմպիչմենտ հայտնելու նախաձեռնությունը քննարկելու։ Ներկա ու նախկին մի շարք գործիչներ եկել էին պրոցեսի մասին իրենց տեսակետն ու տեսլականը հայտնելու։ Հայաստան խմբակցությունից Իշխան Սաղաթելյանը հայտնեց, որ իրենց դաշինքը միանում է իմպիչմենտի գործընթացին։ Հետևաբար, հաշվի առնելով նոր իրողությունը եւ մեր գործընկերների այդ վստահեցումները, ես մեր խմբակցության պատգամավորների 3 ամիս առաջ ստորագրված ստորագրությունները հիմա կփոխանցեմ, պատիվ ունեմ խմբակցությանը, կցելու այդ գործընթացին եւ ֆիքսելու, որ մեր ստորագրությունները կային ինչպես 3 ամիս առաջ, այնպես էլ հիմա։ Խնդրում եմ ուշադրություն թյուրիմացություններից խուսափելու համար նաև։ Եթե դա չբավարարվի եւ ֆիքսվի, որ դա տեխնիկական խնդիր է, այս ստորագրությունները կտեղափոխվեն նաև այն ձևաթղթի տակ, որը ներկայացնում է պատիվ ունեմ խմբակցությունը։ Այս դիրքորոշումը եղել է 3 ամիս առաջ, այս դիրքորոշումը նաև հիմա է։